Սիմոն Պետրոսյան, դուք արդեն երրորդ օրն է ինչ հացադուլ եք հայտարարել, իսկ սկզբանե նշում էիք, որ սրա նպատակը մշակութային գիտական ոլորտում մարդկանց ուշադրությունը գրավելն է։ Այս երեք օրերի ընթացքում ձեզ ովքեր են միացել, կխնդրեմ դրա մասին մանրամասնել։ Այսպես եկեք, անուններով չասեմ, որ շատերին նույնիսկ չեմ հիշում, բայց գրեթե չասեմ, հա, եվ եթե բացի դեռևս հոգևորականներից, որը ես ոչ թե խնդիր եմ ատնանշում, այլ դեռևս չեն, եւ եթե մնացել են միայն իրենք, որը համոզված եմ անպայման, հա, գոնե կայցելեն, եւ եթե բոլորը եկել են, բայց անունները չեմ կարող ասել, եւ այդ շարժը իրականում բավականին մեծ էր, եւ հատկապես երեք չէր դադարում այդ շարժը անընդհատ ամեն օր, ամեն վարկե, մինչեւ նույնիսկ գիշերը ժամը 2-ը։ Հիմա այսօր սպասում ենք, որ հոգևորականներն եք արձագանքել։ Ինչ քննարկումներ են տեղի ունենում, ինչ է առանձնացնում մատնանշում, ինչ գաղափարի շուրջ եք համախմբված։ Հենց ամենակարևորը բոլորի մոտ այն գիտակցումը կա հստակ, համատարած գիտնականից մինչև շարքային քաղաքացի, որ այլևս այսպես շարունակվել չի կարող։ Մենք անդունդի եզրին ենք, եւ սա իրականում բեկումնային փուլում ենք մենք գտնում, եւ յուրաքանչյուրը պետք է կարողանա իր մասնակցությունը ունենա այս փոփոխություններին, այս անդվզման եւ փոփոխությունների։ Այս սրա շուրջ կա տոտալ կոնսենսուս, փոխհամաձայնություն, տոտալ։ Քննարկումները ավելի շատ գործիքակազմի մեջ են, ինչպես, ինչ քայլեր, բայց ամենակարևորը, որ սրա շուրջ կա համատարած փոխհամաձայնություն, իսկ դրանք շատ կոսմետիկ տեխնիկական խնդիրներ են, որոնք շատ շուտ լուծվելու են, դա ինքնաբերաբար ճանապարհը բերելու է, եւ այս փոփոխությունները ուղղակի անգամ տեսականորեն հնարավոր չի կասեցնել, եթե Աստված մի առասց է, այն մարդիկ, որոնք առաջնորդում են այս շարժումը, միտումնավոր կամ շատ կոպիտ սխալի հետևանքով հանկարծ չկասեցնեն, ուղղակի հնարավոր չի, որովհետև այս շարժումը նաև բավականին երիտասարդացել է, եւ եթե 70-80% երիտասարդներ են, իսկ այն մարդիկ, որքեր ծանոթ են պատմությանը, գիտեն, որ այն շարժումները, որտեղ ներգրաված են եղել նման քանակով երիտասարդներ, անհնարին է, որ չհաջողի։ Պայքարել այս գործընթացի դեմ դա նման է այնքան անիմաստ, որքան պայքարել անխուսափելի ճակատագրի դեմ։ Մենք այսպիսի իրավիճակում ենք գտնվում, հետեւաբար սահմանացել ենք այս վերջին շտրիխները, որ մենք կարողանանք, հա, կամ վերջին քայլերը ուշական անենք, եւ իրականում մենք շատ մոտ ենք այդ փոփոխությանը։ Իշխանությունը որպես այդպեսին այլևս իրականում չկա։ Հնարավոր է, որ այսօր դուք նշեցիք, մնացել են որպես այդպիսին հոգևորականները, որ գան միանան, դրանից հետո դադարեցնեք հացադուլը եւ արդեն անցնեք կոնկրետ գործողությունների, որովհետեւ գաղտնիք չէ, որ այս պրոցեսները նախաձեռնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի իշխանափոխության պահանջով։ Իհարկե հնարավոր է, կախված նաեւ բնականաբար թե նաեւ խոսակցությունից, բայց այո, իհարկե հնարավոր է, որովհետեւ մեր խնդիրը ու միայն ինքնին հասադուլաներ չէ, մեր խնդիրը այդ շերտերին նաև, հա, այսպես ասել, հա, կոչանելներ, խնդրելներ, որ իրենք եւս այս վճռական փուլում մասնակցություն ունեն, քանի որ նրանք իրականում հասարակության շարժիչ ուժն են նաև, եթե ոչ իրենք, ապա ով, իրենք պետք է ասելիք ունենան, եւ սա էլ մեր, այսպես ասած, հա, նպատակը, պահանջը, կոչը եւ այլն։ Հետեւաբար եթե այս ամենը գոնե այսպես պատ նվազագույն, կամ եթե ոչ ամբողջությամբ, այլ գոնե նվազագույն չափով բավարարվում է, եւ հարցը մեր ամբիցիաների բավարարում չի, իրականում այդ մարդիկ եւս խորքային մասնակցություն ունեն այս պրոցեսին, եւ ոչ թե առաջնորդներ, այլ մասնակցություն ունենան այս ուղերձ աղեն հասարակությանը, ապա դրանից հետո կարծում եմ, որ անիմաստ կլինի շարունակել այդ ամեն ինչը, որովհետեւ դրանից հետո մեզ այս բոլորից շատ ավելի առարկայական գործողություններ է պահանջում, եւ ոչ թե ուղի շարունակել, հա, ստատիկ վիճակով կանգնած մնալ, եթե մենք խնդիրը ստեյության լուծում ենք, ապա դրանից հետո պետք է արդեն առարկայական գործողությունների անցնենք։ Կա արդյոք այդ գործողությունների պլանը, թե հացադուլից հետո հետագայում կոնկրետ ինչ քայլեր են արվելու։ Կոնկրետ քայլեր որպես այդպեսին որևիցե մեկը չի կարող ասել, որովհետեւ իրավիճակը շատ արագ փոխվում է, բայց այն ուղղությունը եւ այն տրամաբանությունը, ինչ տրամաբանության շրջանակներում պետք է քայլերը անեն, բավականին հստակ կա, նույնիսկ կա այն մեզ համար, հա, ճանապարհային քարտեզը, որը անհրաժեշտ է այդ քրիտիկական զանգվածի առկայության պարագայում, ինչ քայլերը կարող են տանել հաջողության, որը ուղղակի հնարավոր չի լինի բեկել։ Հանրահավաքային բնույթի միջոցառումները, հա, այսպես անվանենք,
կարողանալու են արդյոք հասնել նրան, ինչի համար պայքարում են դեզանից փոքր ինչ այն կողմ հանրապետության հրապարակում էլի նման վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով հանրահավաքներ են ընթանում, դուք այստեղ այս կերպ եք փորձում պայքարել, սրանք արդյոք այն գործողություններն են, որոնցով կարողանալու են Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով, որովհետև նախկինում եղել են փորձեր, որոնք մեղմ ասած տապալվել են։ Սա այս պահին սա միակ տարբերակն է, երկրորդ չկա։ Այն մարդիկ, որոնք ասեն, որ պետք է գնանք ընտրության միջոցով, ուրեմն դուք վստահ եղեք, որ իրենք սպասարկում են իշխանական օրակարգ, այդպիսի բան ուղղակի անհնարին է, չի կարող է լինել։ Եվ սա միակ ճանապարհն է։ Եվ որ ամենակարևորը, մենք չպետք է որոշ մարդկանց, որոշ առաջնորդների տապալումը շփոթենք ազգի ժողովրդի ցանկության բացակայության հետ կամ իշխանության ուժեղ լինելու հետ, բացարձակապես, դա ընդդիմությունն է, որպես այդպեսին տապալվել։ Ես չեմ ասում միտումնա, որ չեմ ասում, բայց իրականությունն է, որ փաստացի չեն հաջողել։ Եվ սա չպետք է, եմ ասում, շփոթել, որ իշխանությունը բավականին ուժեղ է, զորեղ է, վերահսկում է իրավիճակը, ամենևին նման բան չկա։ Եվ ես հենց դրա համար ասեցի, եթե այս անգամ կոպիտ սխալ չլինի կամ միտում չլինի, անհնար է սա կասեցնել, որովհետև այսօր այդ էներգետիկան, մարդկանց քանակը երևի թե անգամ երկուս, իսկ էներգետիկան ընդհանրապես անգամ 1000 է, սա 18 թվականից հետո աննախադեպ է սա։ Երեք իշխանության ներկայացուցիչներից մեկը հայտարարել էր, որ այս հանրահավաքները, որոնք որ տեղի են ունենում բողոքի անհնազանդության ակցիաները, եթե օրինակ որոշեն մտնել պետական կառույցներ, հաստատություններ, հնարավոր է, որ անգամ կրակեն քաղաքացիների վրա։ Դուք այս մասով ինչ կարծիք եք։ Դրանով ժողովրդին են ավելի շատ վախեցնում, կարող է նման փորձ լինել, ելեմ ասում, փորձ հնարավոր է լինել, բայց ես չեմ կարծում, որ այդպիսի բան լինի, որտեվ դա որևիցե բանի չի հանգեցնելու։ Վերջ վերջում մենք էլ պետք է հասկանանք, որ կրակողները, նրանք ի վերջո հայեր են, անկախ իրենց կողմնորոշումից, ոստիկանական համակարգը ևս մարդիկ են, որոնք իրականում շատերը մեզանից շատ ավելի լավ են պատկերացում, թե իրականում ինչ է կատարում։ Եվ ես ձեզ երաշխավորում եմ բոլորին, երբ որ հասնի այդ կրիտիկական պահը, առաջինը ոստիկանությունն է անցնելու ժողովրդի կողմը, որովհետև իրենք ամենալավն են պատկերացում, գոնե մի ստվար զանված ուժայինների իդեալական պատկերացում են, թե ինչ է կատարվում, և ամենառաջինը իրենց մոտ կա այդ անհամաձայնությունը, բայց նրանք այսպես որևէ գործողություն չեն կարող անել, քանի որ չի հասել այդ կրիտիկական պահը, դրան չի հասելու, եթե նույնիսկ աստված մի արասե, հանկարծ կրակեն ժողովրդի վրա, հարցը, չգիտեմ, ռետինե փամփուշների մնացածի մասին, հանկարծ եթե կրակեն, սա կլինի տոտալ բոլորի վերջը, մինչև վերջի մախը, կանգնեցել հնարավոր չի լինելու, այս սա կլինի արդեն վերջը, դրան բնականաբար չի հասնի։ Հետ որ ոստիկանությունը այդուհանդերձ ուշ չի կիրառի կամ կրակելու, ոչ թե օրինակ լուսաձայնային նռնակներ եւ այլն, լուսաձայնային եւ մնացածը հնարավոր է կիրառի, բայց ելեմ ասում, մինչև կրիտիկական պահ, երբ իրենք էլ արդեն գործնականում տեսան, որ սա անշարժելի է, արդեն ոստիկանությունը ինքն է առաջինը անցնելու ժողովրդի կողմը եւ բացելու է բոլոր դարպասները։ Սա իմ կարծիքը չէ, սա պատմության մեջ օրինաչափություն է, որը բացառություններ չի ունեցել, էլի եմ կրկնում, նրանք ևս մարդիկ են, նրանք ուժային համակարգում աշխատելով առավել քան չեն կարողանում համակերպել այս նվաստացմանը, անզորությանը, ստորացմանը, չեն կարողանում, սա բոլոր մարդկային, կենսաբանական, բոլոր օրենքներին հակառակ է, չեն կարողանում, քանի որ էլի կրկնեմ, հա, որ իրենք դեռևս չեն տեսնում այն վճռական, հա, ուժը, որը գալիս է փոփոխության, և դեռևս այդ խոսույթը մնացել է նախկին ներկայի մեջ, այդ կեղծ օրակարգի մեջ, նրանք դրա համար մնում են դեռևս չեզով, բայց եթե հաղթարենք այդ նախկին ներկա օրակարգը, առաջին դռները բացող իրենք են լինելու։ Պարոն Պետրոսյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականով մենք ինչ ենք կարողանալու փոխել Արցախում ստեղծված իրավիճակը լավագույնս է պատկերացնում, գիտեք, քիչ առաջ էլ Արտակ Բեգլարյանը հայտարարեց, որ Ստեփանակերտի թաղամասերից մեկում արդեն իսկ ադրբեջանական զորքերն են, անվտանգությունից ելնելով բնակիչներին տարհանել են այդտեղից, մենք արդյոք կարողանալու ենք փոխել Արցախում ստեղծված ծայրահեղ կրիտիկական իրավիճակը Նիկոլ Փաշինյանի հրաժարականով։ Դեք վարչապետի հրաժարականը անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է, բայց անհրաժեշտ, առանց որի որևէ փոփոխություն ունել չի կարող։ Հիմա այն շատ հեշտ կլինի, ես ասեմ կենացներ, մեծ-մեծ խոսքեր գնալու ենք, ազատագրելու ենք բոլորը եւ այլն եւ այլն, դրա մասին չի խոսք, որովհետեւ ես իրականում նախ չունեմ ամբողջական տեղեկատվություն, նախ ինչ է կատարվում եւ մենք իրականում ինչ կարող ենք, բայց ամենակարևորը, որ առանցքայինն է,
մենք կարողանալ ենք փոխել նպատակը։ Իշխանությունը այսօր որևէ նպատակ չունի երաշխավորելու հայերի անվտանգությունը, որևէ նպատակ չունի։ Հենց այս նպատակ իրական մարկայությունը եղավ, իմացեք գործընթացները 180 աստիճանով փոխվելու են։ Մենք այսօր այդ նպատակը անգամ պետական ապարատը չունի։ Եթե պետական ապարատը ուղղակի, որքան էլ որ ցավոտ կլին լսել, փորձում է ձերբազատվել ոչ միայն Արցախից, այլ նաև Արցախում ապրող մեր հայրենակիցներից, որովհետև առաջ իրենց վախը ոչ թե տնտեսական ճգնաժամը, որ կարող է հանկարծ իրենց ներգաղթով լինել, այլ իրենք վախենում են, որ դա բերելու է հեղափոխության։ Դրա համար նրանք պատրաստ են զոհաբերել մարդկանց, միայն թե այստեղ չլինի հեղափոխություն։ Բայց այդ իշխանափոխություն, հեղափոխություն այսպես թե այնպես է լինել, ոչ չի հնարավոր, չի կասեցնել։ Եթե ուրեմն մենք սենց ասեմ, մենք շատ վատ պատկերացում ունենք մեր մասին։ Իշխանությունը բայց պնդում է, որ դրանք կեղծ թեզեր են, կեղծ օրակարգեր են, թե պատրաստ չեն ընդունելու արցախահայությանը կամ ձեռքերը լվացել են, հրաժարվել են, որոշները նաև ցնծում էին Արարատ Միրզյանի ելույթից, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում ունեցած, չգիտեմ հետևել եք դրան թե չէ, նաև այդ խոսակցությունը, որ կա, եկեք իմպիչմենթ հայտարարենք Նիկոլ Փաշինյանին, նրա փոխարեն Արարատ Միրզյանը գա։ Դեք մենք մինչև այսօր չկարողացանք հասկանալ, որ քաղաքականությունը ճարտասանության մրցույթ չէ, ՄԱԿ-ի ամբիոնը ճարտասանության մրցույթի տաղավար չէ, սա անհեթեթություն է, ինչի մասն է խոսքը, նաև իրական քաղաքականությունը ինչ է կատարվում, եւ սա միայն խոսքերի վրա բնականաբար չի կարող ընդունել, որ բոլորը կեղծ օրակարգեր են, իշխանությունը եւ պետությունը ունի այդու նաև ազգային անվտանգության ռազմավարությամբ սահմանված պարտականություններ, ինչ անում Հայաստանի Հանրապետությունը։ Ասելուն կլինի, կասենք, գիտեք ինչ, ես պատրաստ եմ, եւ շատ եմ ուզում լուսինել, գրավեմ, բայց չեմ կարողանում, քաղաքականությունը դրա մասին չէ, այդ նպատակ իրականում չկա։ Մենք այսօր բոլորս հանձնված ենք իդեմս իշխանության, հա, միջազգային հանրության հարթությունը, բոլորը հանձնված են վերջնականապես եւ ասում են, մենք այլևս գոյություն չունենք, պատրաստ ենք զիջել ամեն բան, միայն թե այս պահին մեր նեղ խմբային շային հանկարծ չդիպչեք, միայն սա, այլևս Հայաստանի Հանրապետությանն է, որպես այդպեսի չկա, նեղ խմբային շային։ Ազգային կոմիտե է ստեղծվել ընդդիմադիրների կողմից, որոնց 11 հոգի են հայտնի, 5-ի անունները։ Նաև Իշխան Սաղաթելյանը օրեր առաջ նշեց, որ քաղաքական դերակատարների հետ են հանդիպել, քննարկել, դու կարծոք այդ քննարկմանը ներկա եղել եք, ի՞նչ է քննարկվել, որպես այդպեսի մեխավորն է եղել։ Ես եղել եմ ընդամենը մեկ քննարկման, հենց ամենաառաջի քննարկման, որտեղ հրավիրել էին բոլոր քաղաքական ուժերին, եղել եմ այդտեղ երևի թե քննարկման վերջին 30-40 րոպեին, եւ այդ ընդհանուր առմամբ այդ խմորումներն էր, թե ինչպես պետք է կազմավորվի կոմիտե, ինչպես պետք է առաջնորդը եւ այլ, հիմնականում այս քննարկումներն են եղել, եւ մենք ոչ թե անձնական ամբիցիաներով ելնելով այդ պրոցեսին որևիցե կերպ մասնակից չենք դառնում։ Դուք ազգային կոմիտեի այն կազմը, որը որ այս պահին հայտնի է, համաձայն եք նրանց այդ կազմում լինելության հետ։ Բացարձակ։ Դեք ինչ, հարցը էստեղ էլի կրկին անձնական ամբիցիաները չէ։ Մենք պետք է հասկանանք, որ իրականում մենք վճռական են բեկումնային փուլում են գտնվում, եւ չի կարելի անել նույն բանը ակնկալել այլ արդյունք։ Տեսեք, մենք շատ հաճախ ասում ենք, որ գիտեք, պարտված ղեկավարը, ես չեմ նույնացնում, հա, չափը պարտության, պարտված ղեկավարը իրավունք չունի ղեկավարել, ճիշտ է, պետք չի կարող գնալ բանակցություններ եւ այլն, բայց ցավոք սրտի այն մարդիկ, որոնք որ դա ասում են, նույն բանի անում են հենց իրենք, պարտված տապալված ֆորմատը այդ տապալված առաջնորդներով վատ իմաստով չեն հաջողել, տապալված չեն հաջողել, հաստնել չեն հաջողել, հնարավոր չի, ինչպես է ստացվում այն տարբերակում, չի լինում, բայց այս տարբերակում, որտեղ ավելի մեծ է պատասխանատվությունը, քան այն ժամանակ, մենք նորից գնում ենք այդ ճանապարհ, որ նույնիսկ չհաջողված կամ, հա, մեղմ ասած չհաջողված տապալված այդ ֆորմատը ես նորից վերարտադրում ենք, ինչ խնդիր ենք ուզում սրանով լուծել։ Ես չեմ կասկածում, ես չեմ ուզում անադառնալ, միտում կա, միտում չկա, դա երկրորդական է, քաղաքականության մեջ կարևորը արդյունքն է, որտեղ մեզ բոլորին որևիցե մեկին այլևս չի հետաքրքրում, դուք դա տապալվել եք մաքուր սրտով, թե տապալվել եք միտումնավոր, հաստն է, որ տապալվել եք, վերջ, այլ մնացածը ինչ չի հետաքրքրում, հետևաբար չի կարելի վերարտադրել այն ֆորմատը, որը ի սկզբանե տապալված է, սա է ամբողջ խնդիրը։